Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Դի թունը վաճառենք, ծնողներին վերկալենք այդան։ Սուսմն ասեք, ինչ ասում եմ, կատարեք, ինչքան էլ փող ունեք, վերկալեք դրեք սեղանը։ Ինչ դե ինչքան մեքենաներ կա, ինչքան տեխնիկա կա։ Լրիվ ծախեց կերավ։ Շանտաժոր է։ Գալեն դուք պիտի թողեք դիտակցուց։ Դուք թե մնալու բան չունեք։ Այ դրանք մարդ են մանգալի, հերուտ տղան, որ միտեից փող փոքեն։ Փոքը էլ հարիֆա, թող այդ աշխատ։ Ես մեռա դրանց տուն առնելով, դրանք ծախելով ուտելով։ Այդ անասունին ասա պետք է աշխատի, որ ապրի։ Այդ փականքը իմ քույրը հարազատ։ Ես տունն եմ ուզում։ Որի ոչ մի բան չեմ ուզում։ Քիմուրը քանդեց։ Գայթակղիչ առաջարկը դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։